Այս պահին ես հրապարակում եմ Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված բոլոր դեսպաններին ուղղված Հայաստանի Կոմունիստական կուսակցության Գյումրու ավագանու ֆրակցիայի հայտարարությունը, խնդրելով շատ արագ տեղում գալ Գյումրի եւ ծանոթանալ սարսափելի իրավիճակին, տեռորին, ռեպրեսիային, հալածանքին եւ հաշվեհարդարին, որ տեղի ունենում Գյումրու քաղաքապետի նկատմամբ այս պահին։ Հարգելի դեսպաններ, Հայաստանի իշխանությունների կողմից վերջին օրերին առավել հետևողականորեն քաղաքական եւ ուժային տարբեր միջոցների եւ գործիքների կիրառմամբ իրականացվում է քաղաքական հաշվեհարդար եւ հետապնդում Գյումրում ընտրված քաղաքապետ Վարդան Ղուկասյանի նկատմամբ։ Քաղաքական հալածանքն առավել թեժացավ վարչապետ Նիկոլ Փաշինյանի Գյումրու քաղաքապետի նկատմամբ քաղաքական բռնաճնշումներ իրականացնելու հրապարակային հրահանգով։ Այն տրվեց Հայաստանի Ազգային ժողովի ամբիոնից։ Վարչապետը բառացիորեն հայտարարեց, որ Գյումրու քաղաքապետին պետք է դուրս շպրտել հանրային եւ քաղաքական դաշտից, ինչը նշանակում է կյանքի ֆիզիկական գոյության նկատմամբ սպառնալիք։ Նիկոլ Փաշինյանի իշխանության տարիներին բռնադատվել է հայ առաքելական եկեղեցու երեք սրբազան, հիմա արդեն տեսնում ենք թիվը ավելանում է, հայ առաքելական սուրբ եկեղեցու նկատմամբ իրականացնում են շարունակական բռնարարքներ, բանտարկվում են մարդիկ, որոնք իրենց անհամաձայնությունն են հայտնել վարչապետի եւ վարած քաղաքականության նկատմամբ։ Սա խոսքի, մտքի, այլախոհության դեմ տարվող հետեւողական քաղաքականություն է ժողովրդավարության անվան տակ։ Փարաքար համայնքի վերջերս սպանված ղեկավարի ճակատագիրը սպառնում է եւ ազդակ է բոլոր ընդդիմադիր քաղաքապետերին։ Տեղին ենք համարում հիշեցնել, որ 2007 թվականի ապրիլի 2-ին Երևանից Գյումրի վերադառնալու ճանապարհին մահափորձ իրականացվեց Գյումրու քաղաքապետի նկատմամբ, որի հետևանքով եղան մահացած եւ ծանր վիրավորված անձինք։ 2025 թվականի հոկտեմբերի 20-ին Գյումրու քաղաքապետին ոստիկանների կողմից ապօրինի ձերբակալելու փորձը վարչապետի կողմից արված վերջին հրահանգի շարունակությունն էր։ Հիմա շարունակությունը գործողության, այսօր արդեն, այո, հոկտեմբերի 20-ն է եւ այս ամեն ինչը շարունակական է։ Սույնով ցանկանում ենք տեղեկացնել ձեզ ծավալվող եւ ակնհայտորեն զարգացման միտում ունեցող բռնաճնշումների մասին Գյումրու օրինական ընտրված ընդդիմադիր քաղաքապետի նկատմամբ։ Սույն հայտարարությունը բաց է բոլորի համար, ովքեր կմիանան, տալիս է հայտարարությունը Գյումրու ավագանու կոմունիստական կուսակցությունը, սա հրապարակված է մեր էջում։